Այս տարի աշխարը 30-րդ անգամ է նշում ուսուցիչների տոնը, որը կոչված է առավել լսելի դարձնել ուսուցչի ձայնը և բարձրաձայնել ոլորտում առկա խնդիրները։ Այս ամենը իրական դարձնելը հնարավոր կլիներ նոր ուսուցչական համաժողովների ֆորմատի ներդրմամբ, ինչպես և վարվել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը։ Ժաննա Անդրեասյանի խոսքով այդ համաժողովներին ակտիվորեն մասնակցել են բավականին շատ ուսուցիչներ։ Այս տարի մենք մեկնարկեցինք ուսուցչական համաժողովների ֆորմատը, որոնք նպատակ ունեն առաջին հերթին այդ լսելի դառնալու հարթակը տրամադրել ձեզ։ Մեզ համար բարձ տարիներ են։ Մենք գտնվում ենք հանրակրթության բարեփոխումների ինտենսիվ փուլում, որոնք մեզնից յուրաքանչյուրից պահանջում են ավելին, քան ինչ այս արել ենք։ Պահանջում են, որ մենք ավելի նորարար լինենք, ավելի ստեղծագործ լինենք, ավելի ուշադիր լինենք, պահանջում են, որ մենք ավելի շատ ժամանակ տրամադրենք մեր ինքնակրթությանը։ Համաժողովին մասնակցում էին նաև Հայաստանի Հանրապետությունում Եվրոպական Միության Պատվիրակության Համագործակցության բաժնի ղեկավար Ֆրենկ Հենսը և Հայաստանի Հանրապետությունում ՅՈՒՆԻՍԵՖ-ի ներկայացուցիչ Քրիստինե Վայգանդը։ Ֆրենկ Հենսը իր ելույթում մասնավորապես կարևորեց Հայաստանի Հանրապետություն Եվրոպական Միություն Համագործակցությունը և աշակերտների փոխանակման ծրագրերը։ Բարձրագույն կրթության հիմնական ծրագիրը Erasmus Plus-ն է, որը ներառում է աշակերտների փոխանակման, վիրտուալ փոխանակման, որակավորման բարելավման ու ուսուցման բարելավման ծրագրեր, ինչպես նաև այլ նախաձեռնություններ։ Միջնակարգ կրթության ոլորտում հիմնական նախագիծը ոլորտային աջակցության ծրագիրն է։ Այս ծրագիրը ուղղված է միջնակարգ կրթության բարեփոխումների աջակցմանը, նպաստելով Հայաստանի կրթական համակարգի որակի և մրցունակության բարելավմանը։ Մենք հատկապես կենտրոնանում ենք գյուղական շրջաններում միջնակարգ կրթության բարելավմանը, հատկապես թե առարկաների դասավանդման որակի վրա։ Հանդիսանում ենք դպրոցի ենթակառուցվածքների և կառավարման համակարգերի բարելավման և արդիականացման օգնական, ինչպես նաև խթանում ենք կրթության հասանելիությունը տարբեր տարածաշրջաններում։ Մինչ համաժողովը 80-ից ավել ուսուցիչներ արժանացան լավագույն ուսուցչի կոչմանը։ Լավագույն ուսուցչի պարգև էր սա, իրականում շատ պարտավորեցնող էլ ավելի, այսինքն մինչ այս պահը ինչքան պարտավորված, ինչքան մեծ սիրով և նվիրումով մտել եմ դասարան, այս պարգևատրումից հետո էլ ավելի մեծ, չգիտեմ, ուժով կամ երանդով պետք է մտնեմ դասարան հաջորդ անգամ և առհասարակ էլ ավելի կարևորեմ ուսուցչի հաճելի, պարտավորեցնող գործը։ Ուսուցիչը կարելի ասել ինքը մշակ է։ Այդպես ասում էր մեր երջանկայի շատակ Կարեն Սերոփիչը, ասում էր ուսուցչի աշխատանքը մշակություն է։ Այո, մատաղ սերնդի հոգիներն է դաստիարակում ուսուցիչը, կրթում է։ Եվ ես կարծում եմ, որ ուսուցիչը դա ոչ թե մասնագիտություն է, ես մասնագիտական տոն չեմ ուզենա նշեմ, այլ կոչում է։ Եվ տեսնելով մեր մարզի, ինչու չէ Հանրապետության ոգևորված այդ խանդավառված մեր ուսուցիչներին, ես կարծում եմ, որ իրենք իրենց կոչմանը համապատասխանում են և մեր մատաղ սերնդի դաստիարակությունը լավ ձեռքերում է։ Կարևորելով արտերկրացի կոլեգաների հետ անցկացվող համատեղ սեմինարները, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը նշեց, որ առավել պրակտիկ է տեղի ուսուցիչների փորձի փոխանակումը, քանի որ այն առավել կիրառելի է։ Այս տարի մենք հայտարարել ենք մշակութային կրթության տարի և այստեղ առանձնահատուկ շեշտադրում ենք անում մշակույթի և կրթության կապը խորացնելու մեջ։ Ու ես հույս ունեմ, որ ձեզնից շատերը այս տարվա ընթացքում առանձնահատուկ ուշադրություն կդարձնեն այն հնարավորությունների, որ ընձեռում են մշակութային իրադարձությունները, միջոցառումները, հաստատությունները, դպրոցական ծրագիրը իրականացնելու համար։ Համաժողովի նպատակն էր տարածել հանրակրթության պետական չափորոշչի ներդրման առաջավոր փորձը, միավորել ուսուցչական աշխատանքի մտավոր ներուժը չափորոշչի ներդրման աշխատանքներում։ Նախարարի խոսքով կրթության ոլորտի բարելավումները լինելու են շարունակական։ Զվարթ Ղազարյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։